Ասեցնում եմ։ Խնդրում եմ, եթե հարցեր ունեք, այնպես արեք, որ մեկը տվեք, մյուսը ստանալեք։ Պարոն Ղուկասյան, տեսեք, եթե Մարտուն Գրիգորյանը այնուամենայնիվ չի միանում ընդդիմությանը, ստացվում է, որ ըստ էության համայնքի ղեկավար ավագանին չի կարողանալու ընտրել։ Այս դեպքում ինչ է անելու ընդդիմությունը, այն քաղաքական ուժերը, որոնք արդեն իսկ հայտնել են, որ Այսինքն կախված է ձեզնից փոշի Ես ճիշտ ասած այս պահին ձեզ չեմ կարող պատասխանել այդ հարցին, որովհետև ես էլ պիտի իրոք համոզվեմ, որ Մարտուն Գրիգորյանը չի միանա ընդդիմությանը, նախ պիտի դրան համոզվեմ, դրանից հետո անպայման մենք մեր հայտարարությունը կանենք, թե ով է նպաստում ՔՊ-ին, ում խոսքերը ինչ էր, եւ դրանից հետո մենք մեր անպայման խոսքը կասենք։ Հիմա այս պահին ես չեմ կարող պատասխանել, խնդրում եմ այդ հարցը ինձ չտաք, թե դրանից հետո ինչ է լինելու, որովհետև ես չգիտեմ իրենց կարծիքը, բայց ինչ որ լսել եմ հեռուստատեսությամբ, ինչ որ ինքը ասել է, որ անպայման մենք միանալու ենք, ուրեմն ընդդիմության դաշտը միասին է լինելու եւ ՔՊ-ն չի անցնելու քաղաքում, այդ լսել եմ ես ու տեսել ենք, բոլորս էլ լավ գիտենք։ Հիմա սպասենք, նայենք, սպասենք, նայենք։ Ձայնը, եթե այսպես ասած ընդդիմության թեկնածու առաջադրվի, հա, գուցե Մարտուն Գրիգորյանը ինքը առաջադրվի, այս դեպքում ձեր, այսպես ասած, դուք ինչ եք անելու։ Չէ, գիտեք ինչ կա, ուրեմն եթե այսօր նախ իմ ձայները բոլորից բարձր են, ընդհանուր առմամբ աշխարհում, ես չեմ, չգիտեմ մի դեպք, որ ասենք, ովքեր որ շատ ձայն են ունեցել, գնան միանան այն քիչ ձայներ ունեցողին։ Հետո եւ Կարենը, եւ Ռուբենը, հասկացար, միացել են ինձ, այսինքն երեքս միասին մենք միացել ենք, մենք սպասում ենք, ինքը 6 պատգամավոր ունի, ներողություն, հա, ճիշտ է, ավագանի ունի, հիմա այնպես որ մենք սպասում ենք իրեն, այդպես մտածել այդպես չի կարելի։ Գնեք, պարոն Ղուկասյան, հանուն Գյումրու, եթե նման իրավիճակ լինի, որ իշխանությունը ՔՊ-ին չանցնի, հանուն դրա գնաք զիջումների դուք։ Ես հիմա այս պահին պատրաստ չեմ ձեզ պատասխանելու այդ հարցին, մինչև ես չհամոզվեմ, մինչև ես չհամոզվեմ, թե ինչ է կատարվում դիմացը, հիմա իմ խոսքերը այս պահին, եթե ես ընկնեմ առաջ ինչ որ մի բան ասեմ, ես չեմ կարող դա անել, որովհետև պետք է համոզվեմ, որ իրոք այդպես է։ Երբ եկավ այդպիսի իրավիճակ, ուրեմն դուք կտեսնեք ես ինչ կանեմ այդ։ Դուք պատրաստ եք, հա, օրինակ կոալիցիոն, հա, եթե ընդդիմությունը այնուամենայնիվ միավորվի, փոխքաղաքապետերի, վարչության պետերի պաշտոնները տաք մյուս ընդդիմադիր ուժերին, թե այնուամենայնիվ ասելու եք ընտրեք մեզ եւ մենք միասին ղեկավարենք քաղաքը։ Ուրեմն փոխքաղաքապետի պաշտոնը ոչ, բայց մնացած որ պաշտոնը որ պետք է, մենք պատրաստ ենք տալու։ Հետո գիտեք ինչ, ես իմ 13 տարիների, իմ 13 տարիների աշխատածի ժամանակահատվածում, ուրեմն եթե նայում եք Մարտուն Գրիգորյանի բոլոր ունեցվածքի տակ գրված է Վարդան Ղուկասյան։ Ինչ որ իրանք սեփականություն հիմա ունեն, եւ ոչ միայն իրենք, իրա հոր եղբայրները, իրա թաղի ժողովուրդը եւ մնացածը քաղաքում նվեր չեմ արել, մարդիկ ուզեցել են քաղաքում ներդրում անել, ուրեմն քաղաքում ով ուզեցել է ներդրում անել, ես չեմ նայել, թե սա իմ, ուրեմն ընդդիմություն է ինձ կամ ինչ որ չգիտեմ ինչ է, ես բոլորին ինչ որ կա այս քաղաքում իմ տվածն է եւ տակը գրված է շինթույլտվություն Վարդան Ղուկասյան, ավարտական ակտ Վարդան Ղուկասյան։ Այսինքն կարող է դաժե որևիցե մեկի հոր եղբայրը լիներ քաղաքապետ, ինձ պես ավելի առատաձեռն ու օգնական ու սատարող չլիներ, ոնց որ ես եմ եղել բոլորի նկատմամբ, ոչ միայն ուրեմն Մարտունեց նկատմամբ, իրանց թաղի մնացած ուրեմն ժողովրդի նկատմամբ եւ ամբողջ քաղաքի նկատմամբ։ Այնպես որ ես հեռուստատեսությամբ հիշում է Շանտը, հավանական է, ես ելույթ եմ ունեցել այն ժամանակ 2001-3 թվականներին, որ քաղաքի ամենակենտրոնական տարածքները մենք պատրաստ ենք տալ ձեզ, ընդཐུպ նվիրատվության կարգով եկեք ներդրում արեք, որովհետև քաղաքը մեռնում է։ Այդ սկզբունքով մենք արել ենք եւ աշխատել ենք։ Կներեք, Ղուկասյան, պատրաստ եք որպես ավագ ընկեր, գործընկեր ընդառաջ գնալ Մարտուն Գրիգորյանն, օրինակ, եթե նույն իրավիճակում դուք լինեիք, հա։ Միանշանակ, ես ընդհանրապես ասեմ ձեզ, ասեցի ձեզ, ես ներողամիտ եմ, միանշանակ ես ներողամիտ եմ, հանուն ազգի ամեն ինչի պատրաստ եմ, սպասեք, հասկանանք, կտեսնեք, որ իմ ասած խոսքերը գործով կապացուցվի։ Պարոն Ղուկասյան, դուք հղում եք անում Մարտուն Գրիգորյանի հրապարակային հայտարարությունները, որ ասել է կմիանա ընդդիմությանը, բայց նա նաև ողջ ընտրարշավի ժամանակ ձեր հետ կապված լուրջ մտավախություններ է հայտնել, որ ձեր միջոցով ՔՊ-ն կարող է վերարտադրվել եւ այլն, այդ հայտարարությունները։ Իմ միջոցով Ես մի բան ասեմ, իմ միջոցով ԿՊ-ն ոնց պիտի վերարտադրվի, ոնց կարող է։ Լավ, լավ, ես այդ քրեական գործերից մի քանի բան ասեմ, որ դուք գիտենաք։ Ուրեմն իմ վրա քրեական գործեր այդպիսին, ինչպիսին ներկայացվում է, չկա։ Այսինքն ինձ մեղադրանք են առաջադրել, որ պատկերացրեք, ուրեմն հիվանդանոցի օպերացիոնի բժիշկը օպերացիա է անում, հիվանդը մահանում է, դատում են տնօրենին, որ բժիշկ չի։ Այսինքն քաղաքապետարանում կա քաղաքաշինության բաժին, որտեղ աշխատում են 20-ից 30 մասնագետներ։ Կա ճարտարապետական բաժին։ Ուրեմն կա ավականի եւ այդ գործընթացը կա, ասենք, իրավաբանական բաժին, կա աշխատակազմի ղեկավար, որ մինչեւ հող հատկացում անելը, ուրեմն այդ բոլոր մասնագետները ներկայացնում են քաղաքապետին եւ նախագիծ են կազմում, որ սա այս հողը պետք է օտարվի։ Եւ քաղաքի հատակագիծը գտնվում է մի տեղ, քաղաքի քաղաքաշինության եւ ճարտարապետական բաժնում, որտեղ այդ մասնագետները կազմել են ու ներկայացրել են։ Ընդհանուր օրենքի մեջ արձանագրված է, որ քաղաքապետի որոշումը այդտեղ դեր չունի։ Հասկանալի է։ Քաղաքապետի որոշումը արդեն այդտեղ դեր չունի։ Եթե այդ բոլոր մասնագետները ուրեմն ներկայացրել են, նախագիծը կա, ստորագրել են, քաղաքապետը ուղղակի այդտեղ սովորական ինչ որ մի բան, էլի, ասենք, հավատացեք, այդպես է։ Օրենքը բացեք, տեղական ինքնակառավարման կնայեք։ Հիմա այդ բոլորը անտեսել են ու այսօր քաղաքապետին մեղադրանք են առաջադրել 60 հոդվածի հետ կապված, որ քաղաքում շենք շինություններ ինչ որ կանաչ տեղ, կանաչ գոտիում է կառուցվել, բնակարան կառուցել։ Դուք պատկերացնում եք, աղետի գոտում բնակարան կառուցելը ու հանկարծ քաղաքապետը, որևիցե մի քաղաքապետ դնի ու այդ բնակարանը քանդի, որտեղ, ասենք, կողքերը մի այդպես տասնյակ, քսանավոր բնակարաններ կան, որոնք օրինականացվել են տարբեր նախկին քաղաքապետերի կողմից։ Ու այսօր ինձ մեղադրանք առաջադրել, դա աբսուրդ է։ Եվ, ասենք, ինձանից հետո Բալասանյան Սամվելը նորից, ուրեմն ինքը որոշում է կայացրել, մեղադրանք են առաջադրում Վարդան Ղուկասյանին։ Ինձանից առաջ Միքայել Վարդանյանը, թող լույսը իջնի իր գերեզմանին, ինքն է արել, ասենք, մեղադրանք են առաջադրել Վարդան Ղուկասյանին։ Ուրեմն այն դատարանը, որ կա, որ ասենք, ոնց է, սնանկացման դատարան, հա, որ օտարում է։ Այդ դատարանը, ասենք, քաղաքապետարանին հողեր է օտարել, սնանկացված տեքստիլի կոմբինատի, եւ այդտեղ մեզ պարտադրել է, պարտավորեցրել է, որ պետք է մենք, ուրեմն, հասցեավորենք։ Եվ այսօր ինձ մեղադրանք են առաջադրում դրա համար։ Այսինքն դրանք եւ հետո բոլորը, ուրեմն 10 տարուց անցած է, այսինքն ժամկետ անց է, որոնք 2006, 3, 5 բան թվականների մասին է խոսքը, եւ դրանով որ ինձ վախեցնեն, դե քաղաքապետին կդատեն կամ ինչ որ քաղաքապետը գնա, եւ քաղաքապետը գնա, դե բացատրում եմ, սպասեք վերջացնեմ, ուրեմն եւ քաղաքապետը գնա գործարքի, որ կարող է հանկարծ իրեն դատեն եւ ինչ որ ԿՊ-ի այդ պայմաններ, չգիտեմ, պայմանավորվածություն ձեռք բերեն, միանշանակ նմանատիպ բան չի կարող լինել, հետո ընդտուպ եթե արած էլ լինեմ ու բան լինի, ես երբեք իրենց հետ ուրեմն պայմանավորվածություն չեմ ձեռք բերի։ Այ բարձրաձայն ասում եմ։ Չէ՞ ռիսկը որն ա, ներողություն, դուք հասկանում եք, չէ՞ ռիսկը որն ա։ Մամիկոն Ասարյանի դեպքում էլ կիսատ վարկածներով նախ մեկուսացրին, իրենց խնդիրները լուծեցին, հետո փաստորեն մարդը ազատ արձակվեց։ Նույնը կարող է ձեր դեպքում անել։ Վերջո դուք տեսել եք, եթե մտքներին դնեն ապացուցեն, որ ինչ որ մեկը կանգնած տեղը մարդ է սպանել, կարծես թե հաջողվում է դա։ Կողմնակից եմ։ Բայց մյուս կողմից մյուս թեկնածուներին էլ կարող են ցանկացած պահին, ցանկացած Եվ այո, առևտուր կարող են որպես մեղադրյալ անցկացնել։ Ուրեմն ինչ ուզում է անեն, ինչ ուզում է անեն, կանգնած տեղը թեկուզ շառով էլ տան, ես իրենց հետ ճանապարհ չունեմ։ Էլ խնդրում եմ այդ հարցի 100 անգամ ինչ տաք, այո, ԿՊ հետ ճանապարհ չեմ գնալու, բարձրաձայն ասում եմ, վերջ, չքննարկեք։ Վրա։